Բարև ձեզ հարգելի ֆուտբոլասերներ, եթերում Շավի Թայմ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարեկամներ, լրագրողների միջազգային ֆուտբոլային մրցաշարն այս անգամ անցկացվեց Գյումրիում։ Գյումրիի Գավաթ 2025-ի մասին մանրամասն կխոսեմ Մեդիամաքս լրատվական գործակալության գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյանի հետ։ Դավիթ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ մեր մրցաշարին անդրադարձաք։ Դավիթ ջան, նախորդ դեպքերում այս մրցաշարն անցկացվել է Երևանում, Ստեփանակերտում, Կապանում, այս անգամ Գյումրի։ Ինչու հենց ընտրվեց Գյումրի քաղաքը։ Ճիշտն ասած, շատ վաղուց էինք երազում Գյումրիում անցկացնել, ընդհանուր առմամբ Շավալ ջան, միշտ երազանք եմ ունեցել մեր աուտարերկրյա հյուրերին Հայաստանը ներկայացնել։ Դա կախված է որոշակի ծախսերի հետ, բայց իրականում ծախսի երևի 90%-ը կրում են թիմերը, որովհետև գնալ գալու հոգսերը հենց իրենք են ուրեմն հոգում եւ դուք էլ գիտեք, որ Հայաստանը ամենաէժան ուղղություններից մեկը չի։ Փաստորեն թիմերը մի քանի հազար եվրո են ծախսում, որտեղ 10-12 հոգով են գալիս, որպեսզի 1-2 օրվա համար գան ֆուտբոլ խաղան, շփվեն, ժամանակ անցկացնեն, ծանոթանան մշակույթին, պատմությանը, իսկ մենք ապահովում ենք նրանց գիշերակացը եւ սնունդը, որը կազմում է այդ ընդհանուր ծախսի փոքր բաժինը։ Սա շատ բարդ գործընթաց է, որովհետեւ Գետ մեկ անգամ փորձեք մեկ լրագրող հրավիրել Հայաստան, որպեսզի ինքը գա լուսաբանի, ներկայացնի երկիրը դրական լույսի ներքո եւ կտեսնեք, որ դա կապված է տասնյակ հազարավոր դոլարների ծախսի հետ։ Իսկ այստեղ մարդիկ իրենց կամքով են գալիս։ Եվ ես միշտ երազել եմ Հայաստանի բոլոր գեղեցիկ հատվածները ներկայացնել, բայց հատկապես նաև Գյումրին իր կոլորիտով։ Նախորդ անգամ ստացվեց իրականացնել եւս մեկ մեր երազանքը Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանի հետ համատեղ կազմակերպեցին Կապանում։ Մոտ գիտեք, քանի մոտ 400 կիլոմետր ճանապարհ հատեցին իրենք, այդ ծանր այն ժամանակ էլ վերանորոգվում էր ճանապարհը, ծանր պայմաններով, բայց բոլորը երջանիկ հեռացան եւ մենք արդեն ունենք թիմեր, որոնք անկախ ամեն ինչից միշտ ցանկանում են անպայման Հայաստան գալ, որովհետև իրենց համարում են Հայաստանի բարեկամներ։ Ոչ միայն իրենք են գալիս, այլ նաև ընտանիքներին են բերում, ընկերներին են խորհուրդ տալիս, լուսաբանում են, գեղեցիկ լուսանկարներ են հրապարակում։ Եվ այո, եւ Գյումրիում մենք պարզապես նախորդ տարիներին չէինք կարողանում համապատասխան գործընկեր գտնել։ Այս տարի հաջողվեց եւ սկզբից YoHealth-ը ինձ կապա նաեւ Գյումրիի մենք նախաձեռնությունը ցանկություն հայտնեցին մեզ աջակցել, որպեսզի մենք կարողանանք 8 թիմերի մասնակցությամբ մրցաշար անցկացնել Գյումրիում։ Այստեղ պետք է ասեմ, որ սա նաեւ մեծ նախաձեռնություն է, մեծ շարժում է, Շավարժ ջան, որովհետեւ այդ կազմակերպություններից բացի, որոնք ես թվարկեցի, օրինակ Հայաստանում դժվար է պատկերացնել, բայց ամենամեծ խնդիրը մրցաշար կազմակերպելուց այն է, որ գրեթե անհնար է մի տեղում գտնել 8 նույն չափսի դարպաս, որովհետև դաշտը բաժանվում է 4 մասի, միաժամանակ 4 խաղ է ընթանում, այսինքն 8 դարպաս է անհրաժեշտ։ Եվ Գյումրիում նույն չափսի 8 դարպաս չկար։ Ստիպված մենք դիմեցինք մեր գործընկերներին եւ Նոա ֆուտբոլային ակումբը սիրով տրամադրեց իրենց դարպասները։ Դե պատկերացրեք 100 կիլոմետր, 150 կիլոմետր, որտեղ Էշմիածնից են բերել, իրենք բեռնատարով բաները, դարպասները բերեցին, հասցրեցին, տեղավորեցին, Շիրակ մարզադաշտը տրամադրեց դաշտը։ Այս ամենը անհատույց, այսինքն տեսեք ինչքան մարդ է աշխատում հանուն Հայաստանը, Հայաստանի գրավչությունը, Հայաստանի մարդկանց ներկայացնելու համար։ Եվ իհարկե դա գնահատվում է օտարերկրյա մեր գործընկերների կողմից, որովհետև բոլորը որպես չափանիշ ընդունում են Հայաստանի կազմակերպած մրցաշարերը։ Մեզ մոտ բնական խոտով ամեն ինչ ապահոված է, տանել բերելը ապահոված է,
սնունդը ապահովված է, ուրախությունը ապահովված է, լավ մթնոլորտը ապահովված է։ Մեզ մոտ նաև գալիս են մաները, հանդիսատեսները, մենք մեծ աղմուկ բարձրացրեցինք, որպեսզի Գյումրիի համար այդ օրը տոն դառնա։ Ճիշտ է, շոկ էր, դա արդեն ես ոչինչ չէի կարող անել, բայց փորձեցինք բոլորի համար, բոլորն էլ հավասար պայմաններում էին։ Ցավոք սրտի, վերջին պահին արդեն օդանավակայանից զանգեց Իսրայելի թիմի ավագը, ասաց, որ պատերազմ է սկսվել եւ իրենք չեն կարողանում ժամանել։ Հետաքրքիրն այն է, որ սա երկրորդ անգամ է, որ նույն բանը կրկնվում է։ Իրենք մեծ խմբով, մոտ 20 լրագրողով պետք է գային Երևան, տոմսերը վաղուց էին գնել, առաջիներից մեկն էին գնել տոմսերը, նախորդ անգամ նույնը կրկնվեց Կապանի հետ, որովհետև նախորդ անգամ համընկավ այդ Համասի այդ գործողությունների հետ, հոկտեմբերի 7-ներ, 8-ներ, երբ որ էլի ռազմական գործողությունները այնտեղ սկսեցին եւ նրանք չկարողացան գալ։ Այս անգամ եւս ստիպված էին հրաժարվել գալու մտքից, որտեղ օթային տարածքը փակվեց եւ մենք խաղացինք 7 թիմերով։ Բայց հույս ունեմ, որ եթե մենք կարողանանք այս մրցաշարը անվտանգ դարձնել, իսկ մեր կողմից նման ցանկություն կա, ապա հաջորդ տարիներին մենք կունենանք ավելի մեծ թվով մասնակիցներ։ Ընդհանուր առմամբ այս շարժմանը մոտ 15 թիմ է մասնակցում։ Տարբեր երկրներում անցկացվում են համանման մրցաշարեր, Հայաստանի թիմը մասնակցում է դրանց մեծ մասին, հատկապես եթե կարողանում ենք հովանավոր գտնել, ով կհամաձայնվի միայն ճանապարհը ծախսը հոգալ, հիմնական մրցումը իհարկե եւ այդ շարժման հիմնադիրը Լիտվան է, եւ Լիտվանում այս տարի անցկացվելու արդեն 20-րդ անգամ Օբելյանական մրցաշարը եւ այս տարի այն կոչվելու է Եվրոպայի գավաթ եւ այնտեղ բազմաթիվ նոր թիմեր են ներգրաված լինելու եւ մենք արդեն պատրաստվում ենք այդ մրցաշարին, մասնակցում ենք սիրողական մի մրցաշարի, որպեսզի լավ խաղամակարդակ ձեռք բերենք եւ պատշաճ կերպով հանդես գանք նաեւ Լիտվայում։ Հայաստանի լրագրողների թիմը դահուկից զբաղեցրեց 3-րդ հորիզոնականը եւ հաշվի առնելով նաեւ այն փաստը, որ Խորեն Մանուկյանը ճանաչեց լավագույն դահպասապահ։ Այո։ Ինչ կասեք մեր թիմի խաղի մասին։ Մենք առաջատարն էինք միջև 4-րդ մրցափուլ, սակայն զիջեցինք Մոլդովայի հավաքականին, որը հիմնականում բոլոր մրցաշարերում դառնում է հաղթող, Կապանում էին իրենք հաղթողը, շատ ուժեղ թիմ է, շատ մարտական տրամադրված, շատ կարգավորված, իրար հետ տասնամյակներ խաղում են եւ իհարկե ի սկզբանե իրենք էին համարվում ֆավորիտը եւ Հայաստանի թիմը։ Այդ պարտությունից հետո մենք էլի մի քանի խաղ շատ ծանր հաղթեցինք, բայց վերջին խաղում որոշվում էր երկրորդ տեղի ճակատագիրը, որովհետեւ Ղազախստանը արդեն վաղուց ապահովել էր իր ոսկե մեդալը։ Ցավոք սրտի մեր թիմը չկարողացավ դիմակայել Ղազախստանի երիտասարդ թիմին, այնտեղ միջին տարիքը 25-27 էր, մեզ մոտ մեր թիմի միջին տարիքը 38 է։ Եվ քանի որ նաև պետք է նշեմ, որ ոչ թե մի խաղ է կամ երկու խաղ է անցկացում, այլ 6 խաղ իրար հետևից թիմը անցկացրել էր եւ յուրաքանչյուրը 20 րոպեով շատ ուժեղ արևի տակ չկարողացան մեր տղաները դիմադրել եւ ցավոք սրտի Ղազախստանին պարտվեցինք եւ նրանք նվաճեցին երկրորդ տեղը։ Մենք մնացինք երրորդը, բայց ես չեմ համարում անհաջողություն, որովհետեւ նախ տարիքային խնդիր է գոյություն ունի մեր թիմում, ռոտացիայի անհրաժեշտություն կա արդեն։ Ցավոք սրտի դուք էլ երևի գիտեք, որ մեր գործընկերները, լրագրողները հիմա նախապատվությունը երևի տալիս են ավելի շատ վիրտուալ խաղերին, քան թե ես մշտապես հետևում եմ եւ շատերը նաեւ իմ ուսանողներն են ներկայիս գործող լրագրողներից եւ չեմ տեսնում, կամ շատ քիչ եմ տեսնում
լրագրողների մեջ մարդկանց, ովքեր սիրում են ֆուտբոլ խաղալ, դիտել գուցե ավելի շատ են սիրում, եւ նրանց, ովքեր լավ են խաղում ֆուտբոլ եւ կարող են ներկայացնել մեր երկիրը, որտեղ ի վերջո նաեւ հենց մենք երկիր ենք ներկայացնում, այո, մենք դուրս ենք գալիս մարզադաշտ մեր օրներքով, մեր էմբլեմայով, մեր զինանշանով եւ ներկայացնում ենք երկիր, այսինքն դեռ ոչ մեկ չի ասում լրագրողներ Հայաստանի կամ բան, ասում են Հայաստան, Լիտվա, Լատվիա եւ այլն, այտենց էլ հենց այդպես էլ ընկալումը լինում է։ Եվ իսկապես շատ տեղերում մեր երկիրը ճանաչում են մեզնով։ Մեր թիմը սիրված է, շատ են սիրում մեզ, որտեղ մենք նաև ուրախ թիմ ենք, այսինքն ուրախություն ապահովող թիմ ենք, այդ իսկ պատճառով մեզ բոլոր մրցաշարերին հրավիրում են եւ միշտ ուրախ են լինում, որ մենք գնում ենք, որտեղ մենք գնում ենք նաև նվերներով, մենք գնում ենք տենց երկու պարով, այսինքն ոնց են հայերը հյուր գնում, միշտ այդպես ենք գնում։ Եվ նաև միշտ այդ տրամադրությունը ձգտում ենք բարձր պահել։ Այդ առումով պետք է ասեմ, որ թե թիմերն են մեզ շատ սիրով ընդունում, թե մենք ենք մյուսներին ընդունում եւ չենք թողնում, որ որևէ խնդիր ունենան, այսինքն ցանկացած նվազագույն նույնիսկ խնդիր մենք արագ կարգավորենք։ Ովքեր են ընդգրկված Հայաստանի լրագրողների թիմում։ Հայաստանի լրագրողների թիմում ընդգրկված են թե հիմնականում թե մարզական լրագրողներ, ընդգրկված են տարբեր լրատվամիջոցներում աշխատող տեխնիկական ուրեմն մասնակիցները, ունենք օպերատոր, ունենք ռեժիսորի օգնական, բաներ ռեգլամենտը չի արգելում, այսինքն կարևոր է որ դու լինես մեդիայի աշխատող։ Ընտրության հնարավորությունը լավ է։ Այո, որովհետև եթե մենք զուտ մենակ լրագրողներով սահմանափակվենք, ոչ մի թիմ չէր կարողանա այդ քանակությամբ։ Դուք եք գիտեք, որ Հայաստանում լրագրողների մեծամասնությունը կանայք եւ աղջիկներ են։ Իհարկե ռեգլամենտը չի արգելում, որ իրենք ներգրավեն։ Սակայն այո, ես շարունակում եմ կրկնել, որ հաղթանակը ամենակարևորը չի, բայց բոլորն է ոչ մի թիմ չի գալիս պարտվելու, եկեք ճիշտ հասկանանք, էլի, ասենք եթե դու գնում ես պարզապես պարտվելու, ավելի լավ է գնաս պարզապես զբոսնելու, ուտել, խմելու, նարդի խաղալու, բայց ոչ բան, այ բոլորն էլ գալիս են ի վերջո նաև ցանկություն ունեն հաղթելու։ Եվ եթե իհարկե ուժը լրագրողների մեջ ուժեղ լավ խաղացող կին լրագրողներ լինեն, կընդգրկենք ինչու ոչ։ Այլ կազմակերպել նաև իհարկե նախորդ տարիներին առաջարկվեց, որ կազմակերպենք կանանց լրագրող կանանց ֆուտբոլային մրցաշարեր։ Իհարկե, ինչու՞ չէ, սիրով, պարզապես ես մյուս երկրներում օրինակ չգիտեմ նման մրցաշարերի մասին, եթե իմանայի, սիրով կազմակերպենք մենք էլ։ Այնպես որ բարդ է հիմա համ ոնց որ update լինելն է բարդ, նոր մարդկանց ներգրավելն է բարդ, մենք արդեն երևի մի 5-6 տարի է նոր խաղացող չենք կարողանում գտնել մեր թիմի համար, որպեսզի որոշակի ռոտացիա անենք, որպեսզի թարմացնենք կազմը, նաև դրանով է պայմանավորված, որ միջին տարիքը արդեն 38 է, պատկերացրեք, այսինքն մենք չունենք նույնիսկ ասենք 39 մոտ այսօր խաղացող չունենք, բոլորը 35-ից բարձր են, այո, ինչը դե երբ որ խաղում ես ավելի երիտասարդ ֆուտբոլիստների հետ եւ ոչ թե մեկ խաղ ես խաղում, այլ բազմաթիվ որոշակի խնդիրներ է ստեղծում դիմացկունության հետ կապված, ոնց որ Ինտերը չկարողացավ խաղալ ավելի երիտասարդ PSG-ի դեմ, նույնպես մենք բայց կարողացավ խաղալ ավելի երիտասարդ Բարսելոնայի։ Այո, դա այդտեղ է փորձով ոնց որ հաղթեց, բայց միշտ չի որ դա հաջողվում է, այո։ Դավիթ ջան, տարբեր երկրներից եկած լրագրողներ, ինչ կասեք նրանց շփման մասին խաղադաշտից դուրս։ Գիտեք ինչ, մենք շատ լավ մշակութային ծրագիր ենք կազմակերպել թե Կապանում, թե Երևանում, թե Գյումրիում,
Գյումրիում նրանք այցելեցին Սև ամրոց, ինչպես նաև մենք նրանց ուղեկցեցինք Գյումրիի կենտրոնում գտնվող եկեղեցիներ, այդ հրապուրիչ վայրեր, պատմական վայրեր, հատկապես նրանք սիրահարված էին մարդկանց, որտեվ շատ բարի, շատ աջակցող մարդիկ են Գյումրիում, հիացած էին իհարկե եւ վերջում մինչ օրս էլ նույնիսկ նրանք շարունակում են շնորհակալություններ ուղարկել, հսկայական լուսաբանում է գնացել թե լրատվամիջոցներում, թե սոցիալական մեդիաներում հազարավոր լուսանկարներ, տեսանյութեր են գնում, մինչև հիմա ես ստանում եմ դրանք, այսինքն 4-5 օր արդեն անցել է, բայց միևնույն է մարդիկ շարունակում են շնորհակալություններ հաղորդել։ Այո, եւ մյուս երկրների համար նաև մեր կազմակերպած մրցաշարերը նշաձող են, որտեվ մեզ մոտ թութու շատ լավ են անցնում մրցաշարերը եւ մյուս երկրները, երբ որ իրենց մոտ կազմակերպում են, շատ հաճախ հենց Հայաստանի փորձի վրա են հիմնվում, համեմատում են հենց այդ նշաձողը հաղթահարել։ Իսկ մենք յուրաքանչյուր հաջորդ անգամ փորձում ենք այդ նշաձողը ել ավելի բարձրացնել։ Եվ ես պետք է ասեմ, որ ոչ մի դժգոհություն, ոչ մի քննադատություն այս պայդրությամբ չեմ ստացել եւ բոլոր մասնակիցները շատ գոհ էին, իսկ Իսրայելի թիմը, որը չեկավ, շատ է ափսոսում եւ խոստանում է, որ հաջորդ տարի, եթե մենք նորից մրցաշարը կարողանանք կազմակերպել, իրենք անպայման կան։ Ես իմ երազանքն է, որպեսզի ես կարողանամ նաեւ մեր մյուս մարզերը ներկայացնել մեր հյուրերին, կուզենայի անպայման Լոռու մարզը ներկայացնել, Տավուշը, մնացած մարզերն էլ, յուրաքանչյուր մեր մարզ ունի գեղեցիկ վայրեր, եւ ամենակարևորը մեր ամենամեծ հարստությունը իհարկե մարդիկ են։ Եվ ինչպես արդեն նշեցի, կուզենայի, որպեսզի իրենք Հայաստանը ճանաչեն, ոչ միայն Երևանով, որտեղ մեզ մոտ ունեցա, որ շատ բան հենց Երևանում է կենտրոնացած։ Երևանում շատ ավելի հեշտ է մրցաշար կազմակերպել։ Մեր մոտ ակադեմիաների մեծ մասը ունեն իրենց մարզադաշտերը, ունեն նույնիսկ հյուրանոց, ունեն համապատասխան ինֆրաստրուկտուրան, դարպասներ ունեն։ Ինձ համար շատ ավելի հեշտ կլիներ դա անցկացնել օրինակ նույն Երևանում։ Հա, այդ դեպքում նաև տրանսպորտի խնդիր կարիք չէր լինելու լուծելու։ Ավելի մատչելի կնստեր դա նաև սնունդի եւ մյուս բոլոր առումներով։ Բայց ինչպես արդեն նշեցի, մենք հեշտ տարբերակներ չենք փնտրում, ուզում ենք, որպեսզի նաև մեր Երևանից բացի մեր հյուրերը ճանաչեն Հայաստանի մյուս գեղատեսիլ վայրերը։ Դավիթ ջան, եղել է ինչ որ դրվագ յուրահատուկ կամ ինչ որ զավեշտալի դեպք, որը կմնա հիշողության մեջ այս մրցաշարից։ Այո, զավեշտալի, ամենազավեշտալի դրվագը այն էր, որ Ռումինիայի թիմը, որը պետք է ժամաներ 10 հոգով, նրանց ղեկավարությունը նախ գրեց, որ 10 հոգի չի հավաքվում, կգան 8-ով, հետո 8-ը դարձավ 6, ասացի դե ոչինչ, մենք 2 հոգի ձեզ կտրամադրենք Հայաստանից, որպեսզի խաղան ձեր թիմից, արդյունքում եկել էին 4 հոգով, որոնցից մեկը կինն է, իրենց մարզական լրագրողների ասոցիացիայի նախագահի, որը նաև հենց այդ ասոցիացիայի փոխնախագահն է եւ հիմնական կազմակերպիչ է։ Արդյունքում մեր լրագրողների թիմի տարեց մասնակիցները համաձայնեցին հանդես գալ Ռումինիայի թիմից, այդ թվում նաև ես, այնպես որ եթե նկարները նայեք, կտեսնեք, որ մեզանից շատերը մեկ ուրեմն խաղում ենք Ռումինիայի թիմից, մեկ Հայաստանի թիմից, այտենց ռոտացիա էինք անում իրավիճակը փրկելու համար, որովհետև Շավարժ ջան, ժամանակ քիչ էր մնացել նոր թիմ ներգրավելու համար։ Ստիպված այդպիսի լուծման գնացինք։ Մյուս կողմից դա նոր երևույթ չի մեզ համար։ Այնպես է ստացվել, որ Դրուսկինինկայում Լիտվայում անցկացվող մրցաշարերի ժամանակ երբեմն այնպես է ստացվում, որ թիմերը կիսատ են գալիս։ Օրինակ, հատկապես վերջին տարիներին դա Ուկրաինային է վերաբերում։
Ուկրաինայի թիմի անդամներին միշտ չի որ դուրս են թողում իրենց երկրից։ Եվ անցյալ տարի եւ նախանցած տարի եղան դեպքեր, երբ որ Ուկրաինայի թիմը եկել էր 4 հոգով, բայց պետք է խաղան 7-ով կամ 8-ով, հա? Ու իրենք երբ որ խնդրում եմ հայտնվում, արդեն գիտեն ում է պետք դիմել։ Գալիս են ասում են հնարավոր է ձեզ մոտ ավելորդ 1-2 մարդ լինի, գա մեր թիմից խաղա։ Եվ արդեն 2 թե 3 տարի է մենք փրկում ենք իրավիճակը, նախորդ տարի ավելի զավեշտալի եղավ, մենք արդեն 3 խաղ խաղացել ենք Ուկրաինայի թիմից, մեկ էլ իրենց երկրորդ մեքենան եկավ։ Եվ իրանք եկան, արագի մեջ զգեստափոխվեցին եւ 4-րդ խաղից սկսած արդեն իրենց թիմով խաղացին, բայց մենք իրավիճակը փրկեցինք։ Հա, հետո ավանդաբար տեղի ունենում բանկետ եւ կենացների մեծ մասը հնչում է հենց մեր հասցեին, որ փրկեցինք իրավիճակը, օգնեցինք, չնայած մի փոքր տուժում է նաեւ մեր թիմը, որտեվ մի քանի հոգի գնում են հակառակորդից կարելի ասել կամ ոչ հակառակորդից, հա, մրցակցից խաղալու, բայց միևնույն է այդ ֆուտբոլային շարժման շատ կարևորագույն գաղափարներից մեկը այդ փոխօգնությունն է, որը մենք իրականացնում ենք։ Մի օր մեզ էլ Աստված չտա իհարկե պետք լինի, համոզված եմ իրենք էլ մեր թիմից կգան կխաղան։ Դավիթ ջան, մի քանի հարց կցանկանայի տալ մրցաշարից դուրս, առհասարակ ինչպես կգնահատեք այսօրվա մարզական լրագրությունը Հայաստանում։ Հայաստանում մարզական լրագրությունը առայժմ կարելի ասել, եթե հին ժամանակները մոռանանք, ավագ սերնդի ներկայացուցիչներին, որոնք այսօր կամաց-կամաց պատմություն են դառնում, մենք ունենք լավ մարզական լրագրողներ, բայց եթե ընդհանուր դաշտը վերցնենք, ապա բավականին պակասում է խորությունը եւ վերլուծական միտքը։ Ցավոք սրտի հիմնականում ես հետևում եմ մեր գործընկերների աշխատանքին, հիմնականում շրջանառվում են այլ լրատվամիջոցներից թարգմանված հրապարակումները, լուրերը հիմնականում եւ հիմնականում ինչ որ ենթադրենք խաղերի կամ բաների պարզապես փաստական տվյալներն են ներկայացվում 77-րդ րոպեն սա գոլ խփեց, այս բան արել։ Սա ինքը չունի այն խորությունը, այն մասնագիտական մակարդակը, որը ես տեսնում եմ մեր օտարերկրյա գործընկերների մոտ։ Ես շատ եմ լինում տարբեր երկրներում, միշտ ուսումնասիրում եմ տեղական մամուլը, նաև էլեկտրոնային եւ պարզապես շշմում եմ, թե ինչպիսի վերլուծական միտք կա այնտեղ, որը վերաբերում է թե վիճակագրությանը, թե փորձագիտական կարծիքներին, հատկապես ինձ համար օրինակ է մարզական լրագրության Բրիտանիան եւ անգլիական մամուլը, որովհետեւ յուրաքանչյուր տուրից հետո, մրցափուլից հետո պարզապես չեք պատկերացնի, թե ինչ մակարդակի վերլուծություն է արվում յուրաքանչյուր խաղացողի վերաբերյալ, գնահատականներ են տրվում, որոնք հիմնված են օբյեկտիվ գնահատականներ են, հիմնված են յուրաքանչյուր խաղացողի ֆունկցիոնալ, տեխնիկական եւ այլ գործողությունների վրա եւ պարզապես շշմում ես, թե ինչ մակարդակի մասնագետներ են աշխատում այդտեղ։ Այսօր Հայաստանում ցավոք սրտի ես չեմ տեսնում գլոբալ առումով այդ մասնագիտական մակարդակը, բայց կա լրագրողների եւ բլոգերների նոր սերունդ, այդ թվում նաեւ դուք, որոնք փորձում եք այդ բացը լրացնել եւ ես շատ ողջունում եմ դա։ Միակ խնդրանքս, միակ ուզում եք ընդունեք որպես պահանջս այն է, որ մշտապես կատարելագործվեք, ուսումնասիրեք միջազգային փորձը, տեսեք իրենք ինչպես են մեկնաբանում, ինչ հետաքրքիր բաներ են օգտագործում, գործիքներ են օգտագործում, լսարանին մշտապես
հետաքրքրության մեջ պահելու եւ պետք է մշտապես սովորել։ Ես ինքս օրինակ գիտությունների տեխնացու եմ, դոցենտ, բայց մշտապես սովորում եմ։ Ես ինքս ամեն տարի գնում եմ տարբեր վերապետ պատրաստման դասընթացների, մասնակցում եմ, կլանում եմ, որտեղ ժուրնալիստիկան, այդ թվում նաև սպորտային ժուրնալիստիկան մշտապես փոփոխվող, մշտապես կատարելագործվող, մշտապես ավելի հետաքրքիր դարձող երևույթ է։ Եվ եթե մարդը իր զարգացման մեջ, իր կատարելագործվելու մեջ դադարեցնում է աշխատել, ապա իրեն շատ արագ մոռանում են եւ ինքը այլևս չի կարող համարվել լավ մարզական լրագրող կամ լավ մեկնաբան։ Դավիթ ջան, մեդիա սպորտ մարզական լրագրողների ասոցիացիա ինչպես ստեղծվեց այս կազմակերպությունը։ Ուրեմն այս մեր գործընկերներից շատերը, մարզական լրագրողների թիմերից շատերը գործում են իրենց երկրների մարզական լրագրողների ասոցիացիաների կամ ֆեդերացիաների ներքո։ Մի քանի տարի շարունակ նրանք մեզ դիմում էին, որպեսզի մենք եւս նմանատիպ կազմակերպություն ստեղծենք։ Ի վերջո Հունգարիայի մարզական լրագրողների ասոցիացիայի նախագահան, որը նաև Եվրոպայի միջազգային ասոցիացիայի փոխնախագահն է, անցյալ տարի Լիտվայում առաջարկեց, որպեսզի մենք ստեղծենք այդ մարզական լրագրողների ասոցիացիան եւ մասնակցենք միջազգային կառույցի աշխատանքներին։ Դա հնարավորություն կտա մեզ դառնալ եվրոպական, հետո նաև համաշխարհային այդ կառույցի անդամը։ Մարզական լրագրողները, որոնք անդամակցեն այդ կառույցին, հնարավորություն կստանան առանց խոչընդոտների հավատարմագրվել բազմաթիվ մարզական իրադարձությունների։ Այս պահին դեռ մանրամասները չգիտեմ, որտեղ հայտ դեռևս մշակում ենք հայտը, որպեսզի դիմենք, բայց պետք է ասեմ, որ շատ արդարացիորեն մարզական լրագրողների ասոցիացիայի նախագահ ընտրվեց մեր հայտնի մարզական մեկնաբան եւ լրագրող Էդուարդ Քալանթարյանը, հանրային հեռուստատեսության մարզական հաղորդումների տնօրենը, ողջունելի դեպ մեր լավ ընկերոջը, ես նրան միայն հաջողություններ եմ մաղթում եւ սա այս միջոցառումը այդ ասոցիացիայի կազմակերպած առաջին միջոցառումն էր։ Ես ինքս պատրաստ եմ ամեն կերպ աջակցել այդ ասոցիացիայի աշխատանքներին, ինքս հանդիսանում եմ համահիմնադիրը այդ կազմակերպության եւ կարծում եմ, որ մի փոքր էլ ուշացրել ենք, որովհետեւ այդ կառույցը բազմաթիվ հետաքրքիր նախաձեռնություններով է հանդես գալիս, խոսքը միջազգային ասոցիացիայի մասին է, որոնց մենք փաստորեն չենք մասնակցում արդեն շուրջ 10 տարի։ Ժամանակին Հայաստանում եղել է նմանատիп կառույց, որը ինչ-ինչ պատճառներով այսօր չի արձագանքում թե հրավերներին, թե տարբեր տեսակի միջոցառումներին։ Կփորձենք ընդգրկվել, կփորձենք ներառել մեր բոլոր մարզական լրագրողներին, մեր բոլոր գործընկերներին, հրապուրել անդամակցությամբ, հետաքրքիր համատեղ միջոցառումներ անցկացնել եւ կփորձենք օգտագործել բոլոր այն հնարավորությունները, որոնք տալիս է այդ անդամակցությունը, որպեսզի մեր մարզական լրագրողները չսահմանափակվեն ներպետական միջոցառումներ լուսաբանելով, այլ կարողանան նաև գնալ դեպի դուրս եւ լուսաբանեն աշխարհի խոշորագույն մարզական միջոցառումները, որոնք լուսաբանման կարոտ են, որոնց մասնակցում են նաև հայ լրագրողներ։ Եվ ես բավականին ողջավորված եմ այդ գաղափարով եւ կարծում եմ նույնիսկ մի փոքր ուշացրել ենք, բայց ինչպես արդեն նշեցի, առաջարկը հնչեց անցյալ տարի, մենք արդեն այդ գաղափարը սկսել ենք իրականացնել։ Դավիթ ջան, եւ կցանկանամ տամ այսօրվա մեր հաղորդման վերջին հարցը, Գյումրիի գավաթ 2025 արդեն պատմություն է եւ վստահ եմ, որ այդ հրաշալի նախաձեռնության շրջանակներում կան մտքեր, պլաններ հետագայում, այսպես եթե փորձենք ամփոփիչ, որն է այն կետը, որ դրան հասնելուց հետո կասեք, որ
միանշանակ նախաձեռնությունը այս գաղափարը ստացված է։ Հիմնական իդեան գաղափարը, որ մենք հետապնդում ենք, Հայաստանը հանրահռչակելն է եւ նրա տուրիստական գրավչությունը ներկայացնելը։ Գիտեք, բոլոր երկրները այսօր զբաղվում են իրենց երկրների բրենդինգով։ Օրինակ Վրաստանը հսկայական ներդրումներ է կատարում, որպեսզի մարդիկ ամբողջ աշխարհից մարդիկ ցանկանան մեկնել Վրաստան, այնտեղ զբոսնեն, տարբեր պատմական եւ մշակութային վայրեր այցելեն։ Մեր նպատակն է, որպեսզի նաեւ սպորտի միջոցով Հայաստանը ճանաչելի դարձնենք ամբողջ աշխարհին, առաջին հերթին այն երկրներին, որոնք այս մրցաշարերին մասնակցում են, եւ ավելի մեծ քանակությամբ մարդկանց հրավիրենք Հայաստան։ Իհարկե երազանքներից մեկն է, որպեսզի այս մրցաշարերը ավանդական դառնան եւ դրանց մասնակցեն ավելի շատ թիմեր, որոնք ինչ-ինչ պատճառներով օրինակ չեն կարողանում մասնակցել։ Ես շատ կուզենայի նաեւ, որ այս մրցաշարերին որոշակի ուշադրություն դարձնի պետությունը, որովհետեւ մենք ակնկալում ենք, որ քաղաքապետարանը կամ մարզպետարանը Շիրակի գուցե ինչ-որ ձև ուզենան աջակցեն կամ լավ, եթե ոչ աջակցեն, գոնե գան ներկայանան, ասեն մենք ենք, մենք կանք եւ այլն, բայց մի տեսակ շատ անտարբեր են միշտ տեղական եւ պետական կառավարման մարմինները, միշտ դա շանս է։ Իհարկե։ Ներկայանալու, դա շանս է ներկայացնելու, ընդամենը շատ բան պետք չէր, գուցե մի հատ տուրիստական ավտոբուս, մի փոքր տարբեր տեղեր տանել, ցույց տալ, գուցե պատմել, թե ինչ են անում իրենք քաղաքը ավելի զարգացնելու ուղղությամբ։ Հուսով եմ հետագայում այս հարցերն կլուծվեն եւ նման հնարավորություններ մեր ոչ տեղական, ոչ պետական մարմինները այլևս բաց չեն թողնի։ Հիմնական նպատակը սա է, որ մարդկանց սիրել տանք Հայաստանը, որպեսզի նրանք թե իրենց շրջապատում, թե իրենց ընթերցողներին ասեն, որ Հայաստանը հրաշալի երկիր է, որտեղ պետք է անպայման լինել։ Շատ շնորհակալ եմ Դավիթ։ Ես եմ շնորհակալ։ Այսպիսին էր Շավի թայմի հերթական թողարկումը։ Իսկ դուք սիրելի ֆուտբոլասերներ, սիրելի մարզասերներ, մի մոռացեք իհարկե բաժանորդակ գրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի հնարավորություն ունենաք առաջինը դիտելու ծավալուն հարցազրույցներ մարզաշխարհի ճանաչված եւ սիրված ներկայացուցիչների հետ։ Ձեզ հետ շավարշարությունն ներկա հանդիպենք ցտեսություն։